Հյուսիսարավ միջպետական ճանապարհի կառուցման համար գումարը կարող է գերազանցել 2 միլիարդ դոլարը, այսօր հայտարարեց տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը, անդրադառնալով ասիական զարգացման բանկի ներկայացուցիչ Շեյն Ռոզենթալի հայտարարությանը, թե միայն աշտարակ լանջի հատվածի շինարարության արժեքը կհասնի 2.5 միլիոն դոլարի, նախարարը նշեց. Այնտեղ երկու մասի է բաժանված, աշտարակ Թալին և Թալին Գյումրի, որտեղ կատարում են և երկու տարբեր կապալառուներ են աշխատում և ֆինանսավորում են և ասիական զարգացման բանկի կողմից և եվրոպական ինվեստիցիոն բանկի կողմից։ Ճանապարհը, դուք որ նշում եք, այդ հատվածը հարթավայրային ճանապարհ է, հարթավայրային չի, այնտեղ շատ հողային աշխատանքներ է կատարված և կատարվում է և դրա համար ինքնարժեքը ճանապարհի բավականին բարձանում է։ Ադրբեջանի կողմից սանձազերծված սպառազինությունների մրցավազքը լուրջ վտանգ է տարածաշրջանի բոլոր երկրների համար։ Այս մասին ասել է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը Վրաստանի նախագահ Գեորգի Մարգվելաշվիլիի հետ հանդիպանը։ Վրաստանի նախագահը վստահեցրել է, որ իրեն սիրտը ցավում է ադրբեջանա-հայկական հակամարտության համար։ Մի բան հաստատ է, որ մեր փոքր ազգերիս համար այդպիսի հակամարտությունները կարող են լինել կործանարար։ Մենք աղոթում ենք տարածաշրջանի խաղաղության համար, հայտարարել է Վրաստանի նախագահը։ Ռուսաստանի հեռահաղորդակցության ոլորտը վերահսկող Ռոսկոմնադզոր զորգործակալությունը 2018 թվականին հնարավոր է արգելափակի Facebook սոցիալական ցանցը, եթե ընկերությունը չսկսի ռուսաստանցի օգտատերերի տվյալները տեղափոխել երկրի տարածք։ 2015 թվականից գործող օրենքը ընկերություններին պարտավորեցնում է ռուսաստանցիների անձնական տվյալները պահել երկրի տարածքում։ Ռամկավար ազատական կուսակցության վարչության կենտրոնական գրասենյակի փոխնախագահ Լևոն Բլխյանը վստահ է, որ Սփյուռքում յուրաքանչյուր հայ հետաքրքրված է Հայաստանի առօրյայով, սակայն չեն կարող հայրենիքի կյանքին անմիջական մասնակից լինել։ Ըստ նրա, դրա համար պետք է զարգացնել Հայաստանի տնտեսությունը։ Տնտեսության զարգացումը վաճառականությամբ բիզնեսով չէ, որ գլա դեղական արդյունքներ պետք է ստեղծվին այստեղ, որպեսի դեղական արդյունքներով ժողովուրդը կարենա նախգործ գտնել, երկրորդ աբահով ապրանքներ ձեռք բերել հայկական։ Իրաքյան Քուրդիստանի անկախացումից հետո Թուրքիայի տարածքում ապրող քրդերը կակտիվանան և կցանկանան անկախություն ստանալ։ Թուրքիան կկանգնի մասնատման վտանգի եզրին, կանխատեսում է թուրքագետ Հակոբ Չաքրյանը։ Այս քուրդական պետությունը պետք է ձևավորվի։ Ձևավորման դեպքում Իրանը իարդը զրկվում է Իրաքի եզդիաբնակ ու շիա հատվածների միջոցով Սիրիա ներթափանցելու, այնտեղից էլ Լիբանան անցնելու հնարավորությունից, այսինքն դե Լիբանանում Հիզբուլլահին աջակցում համագործակցում է, այսինքն եթե քրդական պետությունը ստեղծվի, դա պատնեշը դառնալու Սիրիայի ու Իրանի միջև, և նա նրա դիրքերը և Իրաքում, և Սիրիայում, նաև Լիբանանում մասամբ թլանալու է։ Եվրամիության Արևելյան Գործընկերության Քաղաքացիական Հասարակության Ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմն անընդունելի է համարում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, մասնավորապես հասարակական կազմակերպությունների անդամների նկատմամբ Հայաստանում գործող TLS Contact վիզաների կենտրոնի կողմից ցուցաբերվող անհարգալից և անպատասխանատու վերաբերմունքը։ Վիզաների համար դիմորդները գրեթե մեկ ամիս հետ չեն ստացել իրենց անձնագրերը, այսպես կոչված տեխնիկական սխալների պատճառով զրկվել են աշխատանքային կամ ուսումնական այցեր իրականացնելու հնարավորությունից, կրելով ֆինանսական, գործնական և բարոյական վնասներ, մինչդեռ դրա համար սպասարկող աշխատակիցները որևէ պատասխանատվություն չեն կրում։ Պլատֆորմը կոչ է անում Հայաստանում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության դեսպանությանը և Հայաստանի Հանրապետության Արտաքին Գործերի Նախարարությանը միջամտել իրավիճակին, հանդես գալ պաշտոնական դիրքորոշմամբ և ապահովել, որ TLS Contact վիզաների կենտրոնը և Միացյալ Թագավորության վիզաների և միգրացիայի գործակալությունը հրապարակային ներողություն խնդրեց տրենդ ուժած քաղաքացիներից։ Կոշկրիա կատարողական հիմնարկում գտնվող Ռոման Գևորքյանը այսօրվանից հացադուլ և ջրադուլ է սկսել։ Քրիակատարողական վարչությունը որոշել է անորոշ ժամկետով հետաձգել նրա պատժի կրման տեսակը բաց ռեժիմով փոխարինելու հարցի քննարկումը։ Ռոման Գևորքյանը, որը ավազակային հարցակման համար դատապարտված է 12 տարով, արդեն կալանավայրում անցկացրել է 10 տարի 10 ամիս։ Նա ունի առողջական խնդիրներ, 4 անչափահաս երեխաների հայր է։ Օգոստոսին խոզի միսը թանկացել է 38, ոչխարի միսը 15, իսկ կարաքը 13%-ով, սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանը նշում է։ Աղետես է, մարդը պտի միշտ
չարչարվի, մտածի ինչպես կարտոշկա գնի, ինչպես երեխային կոշիկ գնի, որ գնա դպրոց ու այդ ձևով էլ ապրի, այդ չեղավ ապրել։ Իրաքի կառավարությունը չի ճանաչում եւ երբեք էլ չի ճանաչի անկախ Քուրդիստանը, ասում է Իրաքի գյուղատնտեսության նախարար Ֆալա Հասան Զայդան Զայդանը։ Սեպտեմբերի 25-ին Իրաքի հյուսիսում քրդերի անցկացրած անկախության հանրաքվեին մասնակցել է ավելի քան 3.5 միլիոն ընտրող, ընտրության իրավունք ունեցողների 72.3%-ը։ Հանրաքվեին ոչ լեգիտիմ է, Իրաքի կառավարությունը եւ միջազգային համայնությունը համաձայն չէ։ Եթե պետք է հանրաքվե լիներ, ապա դա պետք է տեղի ունենար Իրաքի եւ Քրդստանի կառավարությունների միջև համաձայնությամբ։ Դա ոչ լեգիտիմ է եւ Իրաքը պարտավորված չէ ճանաչել այդ հանրաքվեին։ Հանրաքվեի արդյունքները պարզ կդառնան 72 ժամվա ընթացքում։ Իրաքի Քրդստանի առաջնորդ Մեսուդ Բարզանին հայտարարում է, որևէ ուժ չի կարող խանգարել ինքնավարության անկախացմանը։ Քրդերն աշխարհում կազմում են 30-ից 40 միլիոն եւ ամենամեծ էթնիկ խումբն են, որը չունի անկախ պետություն։ Թեև 2005 թվականի սահմանադրությամբ Իրաքի քրդերն ստացան մեծ ինքնավարություն սեփական բանակ ունենալու իրավունքով, այնուամենայնիվ նրանք չեն բավարարվում կիսանկախ վիճակով։ Իրաքյան Քուրդիստանի հանրաքվեին դեմ են Իրանն ու Թուրքիան։ Անկարան անհանգստացած է, որ իրաքցի ազգականների քայլը կոգևորի նաև Թուրքիայի քրդերին եւ Իրաքի հետ համատեղ զորավարժություններ է սկսել։ Պաշտոնական Բաղդադը իրաքցի նախարարի խոսքով չի հաշտվի անկախ Քուրդիստանի գոյության հետ։ Իրականության մեջ մենք բոլոր միջոցառումները կձեռնարկենք, որոնք կարևոր են Իրաքի միասնականությունը պահպանելու համար։ Իրաքյան քրդերին աջակցում է Իսրայելը։ Կոշտ, բայց ոչ ժխտողական է Վաշինգտոնի դիրքորոշումը։ Միացյալ Նահանգների գնահատմամբ քրդերի հանրաքվեն կմեծացնի անկայունությունը տարածաշրջանում, բայց եւ Վաշինգտոնն ընդգծում է ԱՄՆ-ի ու քրդերի պատմական կապերը կմնան անփոփոխ։ Ֆալա Հասան Զայդան Զայդանը չի կարծում, թե Քուրդիստանի անկախությունը կճանաչվի այլ պետությունների կողմից։ Այդ հանրաքվեն տեղի ունեցել ոչ լեգիտիմ հիմքի վրա եւ միջազգային հանրությունը չի ճանաչի այն։ Իրաքցի պաշտոնյան Հայաստանում է այդ երկրի պատվիրակության կազմում։ Հայ-իրաքյան միջկառավարական հանձնաժողովի հիմնական խնդիրը Իրաքի եւ Հայաստանի միջև առևտուրը զարգացնելն է։ Անցած տարի Իրաքի եւ Հայաստանի միջև առևտրի ծավալը եղել է այնքան, որ կարող է ավելանալ 5-ից 6 անգամ։ Պետք է գտնել մեխանիզմներ առևտրով զբաղվողներին կրկնակի հարկելուց խուսափելու համար։ Իրաքն ու Հայաստանն առաջիկայում Իրանի հետ կսկսեն խորհրդակցություններ առևտուրը նրա տարածքով կազմակերպելու նպատակով։ Հիմնական խնդիրը Իրանի Իսլամական Հանրապետության ուրեմն դաշտում է, եւ մենք երկկողմ պետք է կարողանանք մեր ազդեցությունը ունենալ եւ հասնել նրան, որ մեր տրանսպորտային միջոցները կարողանան ազատ անցնել Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով։ Իրաքյան կողմը Հայաստանին առաջարկել է անպայմանորեն Բաղդադում ունենալ մշտական գործող ապրանքային ցուցահանդես, ինչը հնարավորություն կտա իրաքցիներին ծանոթացնել հայկական ապրանքների հետ։ Հայաստանն ակտիվորեն կմասնակցի նաև այս տարի Բաղդադում անցկացվելիք առևտրական տոնավաճառին։ Ռուսաս լեզվին նոր կարգավիճակ տրամադրելը վտանգավոր է։ Մեր երեխաներին, մեր աշակերտներին ուզում են սովորացնել այդ կախվածության այդ մտածելակերպը, որ եթե դուք ուզում եք լավ կրթություն ստանաք, դուք պետք է առավելագույնս խորացված, իրանց լեզվով ասած, խորացված ռուսերեն ասնեք։ Ըստ Դավիթ Սանասարյանի, հայաստանյան կրթական միջավայրում քաղաքացի ձևավորելու խնդիր չի դրված, այլ պլան։ Նա նաև հարց բարձրացրեց. Դպրոցներում երբևէ հարցախուզարվել է, հասկացել են, թե որոնք են խորքային խնդիրները։ Իրենք Հայաստանը մտցրել են եվրասիական տնտեսական այդ ճահճի մեջ, հիմա ասում են այդ ճահճի լեզուն ռուսերենն է։ Եկեք դնենք անենք, որ մեր երեխեքը ճարճի լեզու սովորեն։ Դավիթ Սանասարյանը օրինակելի է համարում արևմտյան կրթական համակարգը, իսկ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնորեն Աշոտ Բլյանը հակադարձում է։ Մենք կարծիքն ենք, որ բանգլադեշյան կրթական համակարգը Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը ավելի օրինակելի է եւ ասում ենք ամենայն լրջությամբ։ Պարոն Բլյանին մտահոգում է փաստը, որ հանրակրթական համակարգում աշակերտին տրված ընտրության հնարավորությունը փոքր է։ Իրենք այլ չափանիշներով են առաջնորդվում։ 10-րդ դասան դրան ասում եմ մինչև շաբաթական 12 ժամ, այսինքն 2/3 մասով դա հանրակրթությունն է, ընդհանուր կրթությունն է, յուրաքանչյուրի կրթությունն է եւ 1/3-ով շաբաթական 12 ժամ։ Եվ այդ շաբաթական 12 ժամը ես կներեք մանրացնում եմ, որպեսզի հասկացվի խորացվածություն, որ ասում եք, ես ոնց եմ անցալում։ Ինքը կարող է վերցնել երկրորդ օտար լեզու,
Երրորդ օտարալեզու կարող է վերցնի ծրագրավորում, հա կարող է վերցնի հայագիտություն, պատմություն, երաժշտություն, կերպարվեստ եւ այլն։ Աշոտ Բլեյանը տեղեկացրեց, որ օտարալեզվով ստեղծված կրթօջախներն ըստ միջպետական համաձայնագրերի 4-ից ավել լինել չեն կարող։ Միջդեռ Հայաստանի Հանրապետությունում 42 ռուսական դպրոց է գործում։ Շիրակի պետհամալսարանի ուսանողներն այսօր լսարան չեն մտել։ Բուհի ղեկավարությունից դժգոհողների համբերության բաժակը լցվել է, երբ կուտակված բողոքներին ավելացվել է ևս մեկը։ Գիտխորհրդի երեկվա որոշմամբ պատմության ամբիոնի վարիչի պաշտոնակատար Հովանես Խորեկյանը պաշտոնանք է արվել։ Մենք դասադուլ ենք հայտարարել մինչև այդ որոշման պեկանումը։ Խնդիրը ծագել է սկիզբի առել դերևս իմ պաշտոնավարումից առաջ ամբիոնի վարիչի ընտրություններից։ Ցավով դինեմ, որ չենք կարողացել եւ մինչեւ վերջ քննարկումներ տանել, որպեսզի հարց տվի, որ ամբյոնում խնդիր կա հաստատ։ Բոյկոտին մասնակցող դասախոսները բուհի ռեկտորի աշխատանքն անբավարար են գնահատում ու հայտարարում չարաշահումների մասին։ Ինստիտուտի տարիներով տնտեսած 500 միլիոն դրամն անհարկի ծախսվել է, իսկ ռեկտորը բարձր աշխատավարձով աշխատանքի է տեղավորել իր մտերիմներին։ Մենք շատ թափանցիկ ենք աշխատում, դուք կարող եք նույնիսկ ցանկացած խնդրի հետ կապված մեր համապատասխան ստորաբաժանման հետ քննարկել, նայել, դիտել։ Պատմության ֆակուլտետի ուսանողներին չի բավարարում նաև ուսումնական պրոցեսի կազմակերպումը։ Ուսանողի շաբաթական ծանրաբեռնվածությունը պետք է լինի 24-ից 30 ժամ, բայց կիսով չափ պակաս է, ու չնայած սրան ուսանողներից գանձվող վարձավճարը չի նվազում։ Ուսանողները սովորում են ընդամենը 50%-ով, այսինքն գալիս են 10 շաբաթական ընդամենը 2-3 օր, վճարելով տարեկան 300-400,000 դրամ։ Սա էլ քիչ չէ, համալսանի ղեկավարության որոշմամբ արկա և հեռակա բաժիններում ընդգրկված ուսանողները կսովորեն միասին։ Դասախոսները դժգոհում են, իրենց ծանրաբեռնվածությունը մեծանում է, բայց ինչու աշխատավարձը չի բարձրանում, ռեկտորը բացում է փակագծերը։ 9 հոգի ունեն կարգային խմբում, 6 հոգի հեռակա են ընդունվել, երկուսն էլ թեր կոմպլեկտավորված խմբեր են, դի քիչ վճարվես, չէ՞։ 6-ը գալիս է 9-ի հետ, ու ամեն օր չի գալիս, լարդում է արդեն լիարժեք խումբ, ի ու շատ դասախոսի խումբը արդեն վճարում է որպես լրիվ կոմպլեկտարված խումբ։ Այդ ընդդիմացողները նաև այդ հարգի որ ասեին։ Բուհի ղեկավարության մեկ այլ որոշմամբ բարձր առաջադիմություն ունեցող, բայց վճարովի համակարգում սովորողները զրկվել են զեղչով սովորելու իրավունքից։ Ինչու պիտի ես, իմ համակուրսեցիները եւ մնացած բոլոր ուսանողները ունենան բարձր առաջադիմություններ եւ նրանց վարձերը չզեղչվեն։ Ռեկտորը դասադուլավորների բողոքներին հանգիստ է վերաբերում, ըստ նրա Շիրակի պետական համալսարանը բռնել է բարեփոխումների ուղին ու չի պատրաստվում նահանջել։ Արփի լիճը, որը սնուցում է Ախուրյանի ջրամբարը, անմխիթար վիճակում է, ջրի մակարդակը այնքան է իջել, որ առկա փոքր կղզիները վերածվել են թերակղզիների։ Մենք ունեցել ենք բավականին ծանր բարձր ջերմաստիճանային ֆոնով տարի։ Մենք ստիպված ենք եղել հնարավորինս շատ ջուր ապահովել, որպեսզի բազմամյա տնկիները չչորանան։ Մենք արել ենք ամեն ինչ, որպեսզի գյուղացուն կարողանանք ջուր ապահովել։ Բացի դրանից, մենք տարեսկզբին ենք արդեն ունեցել ջրի խնդիր, շուրջ 170 միլիոն խորանարդ մետրի չափով ջրամբարները ավելի քիչ էին լցված, քան 2016 թվականին։ Ոռոգման նպատակով այս տարի ոչ միայն Սևանա լճից հավելյալ ջրար կատարվեց, այլև Արփի լճից, որը իր մեծությամբ երկրորդ քաղցրահամ լիճն է։ Այս պահին լճի զբաստողումը դադարեցված է, բայց տեղումների բացակայության պատճառով լիճը սնուցող լեռնային 5 գետակները գրեթե ցամաքել են։ Սեպտեմբերի 24-ից 23-ի տվյալներով ձեզ ասեմ, Արփի լճում ունենք 8 միլիոն խորանարդ մետր ջուր, որը իր բնական ծավալից 2.5 անգամից ավել ջուր կա։ Ցանկացած ջրի տատանում անելու դեպքում էլ մերյալ ծավալ, որպես այդպեսի ֆիքսվել է, այն ծավալը, որը բնական ջրամբարը ունեցել, այսինքն 3 միլիոն։ Մենք ամենօրյա քննարկումների մեջ ենք նաև ջրպետկոմի հետ, ընդ որում կառավարությունում, վարչապետի նաև հանձնարարությամբ, այնպես անել, որպեսզի նվազագույն մեծությունը, որ ավանդաբար ընդունվել է 5 միլիոն դրամը, 5 միլիոն խորանարդ մետրը, դրանից ներքև ջրար չիրականացվի։ Այս պահի դրությամբ մենք ունենք 7.2 միլիոն խորանարդ մետր։ Արփի լիճը մասնակի լուծում է Շիրակի մարզի ոռոգման խնդիրը։ Լճի գրեթե նույն մակարդակի իջեցում գրանցվել է նաև 2014 թվականին, թեև նախորդող 2 տարիներին ջրի մակարդակը բարձր է եղել 23-ից մինչև մոտ 27 միլիոն խորանարդ մետր։ Արփի լիճ ազգային պարկի նորանշանակ տնտեսվարը հիմնական մեղավորը տեղումների բացակայությունն է համարում։ 100 օր առած անձրև եղան ու ես ծերի եղան։ Կարծում ենք, որ տեղումները, որ սկսեն ջրի մակարդակի ինչ-որ չափով կբարձրանան,
բայց ինքը որ ջուր որ սկսեց որպես ասենք բնական լճի վրա կառուցած արհեստական ռեզերվուար է եղել, իր ցավը հենց 5-ից 7 միլիոն է եղել, այսինքն ինքը եկել է իր այն բնական վիճակի։ Ոլորտի մասնագետների դիտարկմամբ արփի լճի ջրի մակարդակի իջեցումը ոչ միայն սակավաճուր տարվա արդյունք է, այլև փոքր հեկերի աշխատանքի։ Ես չեմ կարծում, որ այս պահին քաղաքական բարդի դարձան ստեղծված գյուղատնտեսության համար բարդի դարիճակում հեկերին ջուր է տրվել։ Չեմ կարծում, եթե նույնիսկ հեկին ջուր տվածնի, ապա կարող է վերցնել եւ հետ տալ։ Ցանկացած հեկ մտնող ջուրը ընդամենը 10 մետր հետո նորից այդ հեկը, այդ ջուրը այդ նույն հեկից դուրս է գալի եւ շարունակում է իր հունով գնալ։ Նույն ձեւը ջուրը ոչ միտեղ չի գոր։ Ջրային պետական կոմիտեի նախագահը խորհուրդ է տալիս ստուգել, թե այդ նույն հեկերը նախորդ տարիներին ինչ քանակի էլեկտրաէներգիա են արտադրել։ Արդյունքում պարզ կդառնա, որ այս տարի դա անհամեմատ քիչ է եղել։ Արվեստը կյանքի հիասքանչ պատրանքն է, եւ մեր Մինասի պատկերաշարը այս ասույթի ապացույցն է։ Լիա բուրն, լիա շունչ, քո նկարները խոսում են քոյության, քո արվեստագետի բովանդակ կերպարի մասին։ Նկարիչների միությունում բացվեց գեղանկարիչ Մինա Զաքարյանի անհատական ցուցահանդեսը։ Ասում են, որ տաղանդի կայծը բոլորի մեջ կա, բայց քչերին է հաջողում այդ կայծը լույս սարքել, ջերմացնել, ոգևորել, երջանկացնել շրջապատին։ Մինասը այն նկարներից է, որին հաջողվեց դահանել։ Նկարչության մեջ փիլիսոփայություն չի սիրում, ընդունում է որպես մոտեցում, բայց իրենը չէ, կյանքն է սիրում, անկեղծությունը։ Դալի առաջ խոնարհում եմ, ինքը ես համարում հանճար եմ, բայց իրա նկարչությունը չի։ Ես դες ասենք Պիկասոյին, Մոդելյանին, նկարչությունը, իսկ նա շատ փիլիսոփայություն էլի այդ հանճարը մարդու։ Մարտիրոս Սարյանն ու Մինասն են եղել իմ հոգևոր ուսուցիչները։ Գունային աշխարհը Սարյանից է գալիս, ասում է նկարիչը։ Բանկից շատ է սիրում Սարյանին, առանց Սարյանին վաղ շրջանի աշխատանքները։ Դաժե դպրոցական տանեն նոր էր, չեմ գինի շուտ 7 րոպե։ Եգիպտական գիշերն էլ կազմի վրա էր, գիշտ կոպը հավաքեցու ա։ Երիտասարդ տարիներին, երբ ընկերներս ինձ ուղակի Մինաս էին դիմում, մի տեսակ պարտավորեցնող էր կարծես, հետո սկսեցի այլ կերպ սրան նայել, ասենք որ մարտիրոս լիներ, պետք է մեր վարպետի հետ զուգահեռ անցկացնեին։ Մի ուտում շարլանզավորը շարլուրուշը գանացին անոտ փոխը, հայրը մի քիչ շատ ենք բանում, մեկի սիրում ենք ու վերջ, մենք ուրիշին չենք ուզում։ Սա Մինա Զաքարյանի առաջին անհատական ցուցահանդեսն է։ Հա մի քիչ պատրաստ սխանատու է եւ հետո չեն ուզե, բայց որ ինքը շատ բանը ճիշտ բանա անհատական, որտեղ անհատական ժամանակ ասած ես արվեստանցում չեմ տեսնում, մենակ ես չէ, դա բոլոր նկարիչներն են, սպիտարված այդ արվեստանցում կարող կախած լինի սիրուն արածպատ, բոլորը շուտ մեկը մեկի դեմ չէ, ասենք անհատական ժամանակ եմ տեսնում, շատ է լավ։ Ասում ենք արվեստասեր ժողովուրդ ենք, համաձայն չեմ, ասում է նկարիչը, ամեն ազգի մեջ էլ արվեստ սիրողը կա, իսկ հայկերպ արվեստը գնահատվել է անցյալ դարի 60-ականներին, իրոք զարթոնքեր, իրոք նկարիչները գնահատված էին, իսկ այսօր ունենք շատ հիանալի նկարիչներ, որոնց անունը սակայն մեր հանրապետությունից դուրս չի գալիս։ Արդեն 5 տարի Գոր Մեծոյանը իր հիմնադրած վոկալ ստուդիայում ուսուցանում է հայրենասեր ու ազգային մշակույթով հետաքրքրված երիտասարդներին։ Ես ինքս մինչ այդ երկել եմ տարբեր խմբերում, սովորել եմ այդ սովորած փորձը, ես ցանկացա, որ իմ վարպետներից սովորածը փոխանցեմ նաև սերունդներին, որպեսզի չկորի մեր հիմնականում շեշտը դրվածը մեր ազգային երգը, մեր ազգային արվեստը ու ազգային մտածելակերպը։ Ստուդիան Գոր Մեծոյանը բացել է հայրենի Նորգեղի համայնքում, հետո մասնաճյուղ է բացել Երևանում, ընդ որում առանց պետական աջակցության, այս պահին ունի 17 սան։ Դիմել եմ, չեմ ստացել ոչ մի տեղից, ցավոք սրտի, ես մեր երկրի հենց այդ վատ վիճակն է, որ լավ գործին, որ տեսնենք մաքուր երեխաներին դաստիարակում են, կրթում են, ուշադրությունը ոչ մի տեղից չեն դարձնում։ Վոկալ ստուդիան միակ աղջիկը Իրինան է, իրենք աշկանդված չի զգում տղաների շրջապատում, նրանք դարձել են իր լավագույն ընկերները, իսկ ազգային երկերաշտության նկատմամբ սեր արտնացել է հենց Գոր Մեծոյանի վոկալ ստուդիայում։ Ես եմ ցանկացել, որ գամ երգի, ծնողներից ես եմ սիպել, որ ես չէ պետք գնեմ երգի, ունեցել եմ ձայնային տվյալները, բայց երբեք չեմ փորձել։ Ի տարբերություն Իրինայի արմատներով, Սասունցի համոն ազգային երգու պարով հետաքրքրվում է մանկուց, որոշել է ապագայում էլ նույն ոգով է շարունակելու։ Իմ մասնագիտականը
իմ ամբողջ կյանքի տարիների ընթացքում կլինի միայն մաքուր ազգային երկը, ազգային մտածելակերպը, ազգային երկի մտածելակերպի տարածումը։ Տասամյա Սուրենը ավակ ընկերոջից ոչնչով հետ չի մնում, ազգային երկ ու պարի ջատագովն է, դեռ 2 տարի առաջ որոշել ու ծնողներին էլ տեղեկացրել է, պատրաստվում է դառնալ Գորմեծոյան վոկալ ստուդիայի սան։ Իմ քույրիկի ընկերուհին գալիս էր ստեղ երկի, ինձ էլ ասեց, ես մտածեցի, ես էլ ուզեցի, ես հայրենասեր եմ, հայկական երգեր եմ շատ սիրում, ուրիշեր չեմ երգի։ Իր գործունեության 5-ամյակի առիթով ստուդիայի սաները նկարահանել են իրենց առաջին տեսահոլովակը, իսկ նոյեմբերի 13-ին նրանք կներկայանան Հոբելյանական համերգով։